Նախորդ շաբաթ մշակույթով եւ արվեստով հետաքրքրվողները ծանրանալու առիթ հաստատ չունեին։ Ողջույն, մշակութային ազդագրի այսօրվա թողարկման ընթացքում միասին կամփոփենք անցնող մշակութային օրերը։ Երեք միանման եւ միաժամանակ այդքան տարբեր հայկական պետություններ փաստաթղթերի եւ լուսանկարների տեսքով ներկայացված են ազգային արխիվի ցուցասրահում։ Ցուցադրված է 1918-ից 2016 թվականներ ընկած մի ամբողջ դարաշրջան։ Հայկական պետականությանը նվիրված եւ Հայաստանի 98-ամյա ժամանակաշրջանի հիմնական պահերը ներկայացնող ցուցահանդեսը այցելուների համար կգործի 30 օր։ Անկախության 25-ամյակի կապակցությամբ արված ցուցադրությունը ազգային արխիվում նվիրված էր Հայաստանի 3 հանրապետություններին։ Առաջին հանրապետությունը ներկայացնող բաժինն սկսում էր Բաթումի պայմանագրին վերաբերող փաստաթղթերով եւ լուսանկարներով ավարտվում իշխանությունը ռազմական նախարար Դրոյի կողմից դեկտեմբերի 2-ին հանձնելու որոշմամբ։ Պատմական այդ կարճատև ընթացքին վերաբերող բազմաթիվ հետաքրքիր վկայություններ կան ազգային արխիվում։ Մասնավորապես 1919 թվականին Մարտիրոս Սարյանի հեղինակած «Մեր առաջին պետականության» դրոշի էսքիզները, նկարիչը նամակով դրանք ուղարկել է Ալեքսանդր Խատիսյանին։ Տարբեր առաջարկներ են եղել տարբեր գույներով եւ ամեն մեկի համար Սարյանն իր բացատրությունն է տվել։ 2 տարուց մի քիչ ավելի գոյատևեց մեր առաջին հանրապետությունը, բայց այնքան դա այնքան բուրըն, այնքան իրադարձություններով լեցուն լավ, վատ, դժվար մի ժամանակահատված էր, որ ցանկության դեպքում կարելի է 2.5 տարվա ամեն օրվա համար փաստաթուղթ գտնել եւ դա այդ փաստաթուղթը հաստատ արժանի կլինի ցուցադրելու կամ դրա մասին խոսելու։ Խորհրդային շրջանը մանրամասնորեն ներկայացնելու փաստանյութի պակաս նույնպես չի զգացվել, թերևս ամենահետաքրքիր փաստերից մեկը նկարիչ Սուրիկ Պետրոսյանի քրեական գործն է եւ գործի իրեղեն վկայությունները։ 1963 թվականին այդ նկարիչը մեծ կարմիր պաստառի վրա գրել է «Թող լինի անկախ Հայաստան» եւ ամրացրել այն Երևանի նախագծային ինստիտուտներից մեկի շենքի ճակատին։ Այժմ այնքան սովորական թվացող այդ արարքի համար նկարչին ձերբակալել են եւ անկախություն երազող արվեստագետ Նիրմաշկի վրա է զգացել այդ ցանկության գինն ու խորհրդային տոտալիտար ռեժիմի ողջ ծանրությունը։ Քրեական օրենսգրքում մարդու ցանկության համար պատիժ չեր սահմանում, այդեղ քրեական գործը կա։ Նրան, ինչպես այդ տարիներին վարվում էին շատերի հետ, ուղարկել են հոգեբուժարան։ Երրորդ հանրապետությանը նվիրված բաժնում առաջին անգամ ցուցադրվել են առաջին նախագահների այդ շրջանի հայոց հայրապետերի անձնագրերը, անկախացման գործընթացի փաստաթղթեր, վկայություններ, հրամաններ ու որոշումներ, որոնք ոչ հեռու անցյալը ավելի շոշափելի են դարձնում։ Վերջին 100 տարում հայկական պետականությանը վերաբերող փաստաթղթերը շատ են, մեկը մյուսից կարևոր, բազմազան, թերևս ամենից դժվարը դրանք ընտրելն ու առանձնացնելն է եղել։ Վերջնական տարբերակում ընտրվել է այն նյութը, որը խիստ բնորոշ կերպով է փոխանցում եւ արտահայտում տվյալ պատմական շրջանի առանձնահատկությունները։ Ցուցադրությունը նվիրված է Հայաստանի անկախության 25-ամյակին, բայց մենք որոշեցինք, որ ցուցադրենք Հայաստանի 3 հանրապետությունների վերաբերյալ փաստաթղթեր, լուսանկարներ եւ իրեր, այն ավելի դիտարժան, ավելի հետաքրքիր դարձնելու նպատակով, եւ բացի դա այս ձևը մեծ հնարավորություն է տալիս զուգահեռ ներանցկացնել, հասկանալ այդ 3 տարբեր ժամանակաշրջաններում այնուամենայնիվ եղած շատ ընդհանուր խնդիրներ, դրանց լուծման ճանապարհները։ Արխիվի տնօրենի հավաստմամբ այս ցուցահանդեսի համար ընտրված նյութերի մոտ 20%-ն է նախկինում ցուցադրված եղել, մնացածն առաջին անգամ է ներկայացվում հանրությանը, ինչպես օրինակ Շուշիի ազատագրման հարսանիք լեռներում ռազմական գործողության քարտեզը, որը հնարավոր է եղել ցուցադրել այս օրերին, փաստաթղթի խիստ գաղտնիության ժամկետը լրանալուց հետո միայն։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։ Մեկ այլ ցուցահանդեսը օրերս Երևան քաղաքի պատմության թանգարանում է բացվել։ Չկա անկախություն ուրիշի գծած սահմաններում խորագրի ներքո ներկայացված են 1988-ից 1990-ական թվականների Արցախյան շարժման բնօրինակ պաստառներ։ Դրանք թանգարանի հավաքածուի մաս են կազմում եւ ձեռք են բերվել 90-ական թվականներին թանգարանի աշխատակիցների կողմից։ Ազար 1988-ի փետրվարի 20-ին Լղիմ մարզխորհրդի 20-րդ գումարման նստաշրջանում որոշում կայացվեց դիմել ադրբեջանական ԽՍՀ, հայկական ԽՍՀ եւ ԽՍՀՄ գերագույն խորհուրդներին մարզը ադրբեջանի կազմից դուրս բերելու եւ Հայաստանի կազմի մեջ ընդգրկելու մասին։
Սկսվեցին բազմահազարանոց հանրահավաքներ Հայաստանի և Արցախի բնակավայրերում։ Երևանում ևս մարդիկ ցուցապաստառներով դուրս եկան ազատության հրապարակ իրենց ձայնը աշխարհին հասանելի դարձնելու համար։ Ցուցապաստառների հեղինակները տարբեր տարիքի ու մասնագիտության տեր մարդիկ էին, այդ թվում դպրոցականներ, ուսանողներ, հասարակական գործիչներ, մտավորականներ, բանվորներ։ Այս պաստառներում մարդկանց մտահոգությունն է, դրամադրությունները, ցանկությունները։ Փրկենք մեր պապերի ձեռքով կերտած եկեղեցիները և խաչքարերը։ Մի ազգ, մի հանրապետություն։ Ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ցուցապաստառները Երևան քաղաքի պատմության թանգարանի համապատասխան հավաքածուի մի մասն են։ Բացված ցուցահանդեսը, ըստ պատմաբան Էդի Հովանիսյանի, լավ հնարավորություն է, որպեսզի ավագ սերունդը հետադարձ հայաց գցի իր ապրած օրհասական ժամանակահատվածի վրա, իսկ կրտսեր սերունդը հաղորդակցվի և պատկերացում կազմի անկախության արժեքի և այն պահպանելու դժվարությունների մասին։ Սա նաև ունի ոչ միայն դաստիարակչական, այլ նաև ուսումնական ու գիտական կարևոր նշանակություն։ Այս նույն պաստառները կարելի է օգտագործել դասանյութի պրոցեսում, գործընթացում, դասագիրք գրելու գործընթացում, առանձին աշխատություն գրելու, նվիրված Արցախյան շարժման կամ անկախություն։ Սրանք լավագույն ցուցապաստառներն են, որոնք տալիս են մեր անկախության շրջանի 25-ամյա պատմությունը սկզբից մինչև վերջ։ Էդիկ Մինասյանի խոսքով հատկանշական է, որ Արցախյան շարժման սկզբնավորման ժամանակ ցուցապաստառները նաև ազատ մամուլի գործառույթ էին կատարում, փոխանցելով տեղեկատվություն, որը հեռուստատեսությունում կամ մամուլում տեղ չէր գտնում։ Դրանք նաև յուրատեսակ միջնորդներ էին, որոնցով փոխանցվում էր ժողովրդի տեսակետը ոչ միայն մեր իշխանություններին, այլև աշխարհին։ Այլ կերպ ասած, ազգային ինքնագիտակցության խոսուն դրսևորումներ, որոնք ի հայտ են գալիս հասարակության համար ճգնաժամային պայմաններում և ժողովրդին ուղեկցում զանգվածային ելույթների ժամանակ։ Անկախությունը չի կարող լինել, երբ ապրում ես ուրիշի գծած սահմաններում։ Միաժամանակ շատ կարևոր է 1921 թվի մարտի Մոսկվայի պայմանագրի հայտնի չեղյալ հայտարելու պաստառը, միաժամանակ եզդիները ձեր հետ են, այս պաստառը, որ վկայում է, որ եզդիներն էլ հա ժողովրդի կողքին են նրա անկախության ճանապարհին։ Շատ հետաքրքիր է նաև հանրաքվեն ներգասնող պաստառները և ժողովրդի միասնությունը արտահայտող մի բռունցք դարձած անկախության ճանապարհին պաստառը։ Մենք երբեք չպետք է մոռանանք հայոց հայրապետներից մեկի այն խոսքը, որ ասում է հայրենիք ունենալը հերոսություն է, բայց հայրենիքը պահելը առաքինություն է։ Ուրեմն մենք այդ առաքինության կրողը պիտի լինենք և այդ առաքինությամբ պիտի պահենք, պահպանենք անգին գանձի պես այն արժեքը, որ Աստված շնորեց մեզ մեր պատմության այս ժամանակաշրջանում։ Մեր միակ մաղթանքն է, որ այս պաստառների իմաստությունը և այս պաստառների ծննդյան ոգին միշտ ուղեկից լինի մեզ, մեր տարեգրության բոլոր հանգրվաններին։ Երևան քաղաքի պատմության թանգարանը Հայաստանի Հանրապետության 25-ամյակին նվիրված ևս մեկ ցուցադրության է պատրաստում։ Արցախյան շարժման մասին պատմող լուսանկարներ և փաստաթղթեր են ներկայացնելու։ Այցելուները ցուցապաստառները դիտելու հնարավորություն ունեն մինչև սեպտեմբերի 25-ը։ Մարի Խաչատրյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։Հայաստանի ազգային պատկերասրահում առաջին անգամ միասին մեկ հարկի ներքո ներկայացվել են Բաշբոյուկ Մելիքյան ստեղծագործ ընտանիքի աշխատանքները։ Բաշբոյուկ Մելիքյաններ երկու սերունդ մեծածավալ ցուցահանդեսը նվիրված է մեծանուն հայ գեղանկարիչ Ալեքսանդր Բաշբոյուկ Մելիքյանի ծննդյան 125-ամյա հոբելյանին և ընտանիքին՝ Լավինյային, Զուլեյկային և Վազգենին։ Ներկայացված է շուրջ 100 ստեղծագործություն Հայաստանի ազգային պատկերասրահի մշտական ցուցադրությունից և ֆոնդերից, Բաշբոյուկ Մելիքյանների ընտանեկան և մի շարք մասնավոր հավաքածուներից։ Նա ստեղծեց ինքնատիպ բոլորին ճանաչելի բաշբոյուկյան կերպարներ կոմպոզիցիայի կառուցման, գունային մտածողության գործում նոր խոսք ասելով հայ կերպարվեստում։ Հովնաթանյաններից հետո հայ կերպարվեստի Թիֆլիսյան դպրոցը, կարելի ասել, վերածնվեց նրա շնորհիվ, իսկ հանճարեղ վարպետի արվեստը մեծ ազդեցություն ունեցավ թե հայ, թե վրացի նկարիչների վրա։ Բաշբոյուկ Մելիքյաններ երկու սերունդ ցուցահանդեսի առանցքը Ալեքսանդր Բաշբոյուկ Մելիքյանի ստեղծագործությունն է։ Ցուցահանդեսի նպատակն է ներկայացնել երկու սերնդի 4 նկարիչների կապը։ Մայր թանգարանի 4 սրահներում ներկայացված պատկերահանդեսն ընդգրկում է Բաշբոյուկ Մելիքյանների 100-ից ավելի ստեղծագործություններ։ Սաստարանի կաժդավա ռիբյոնկա Ալեքսանդրա
Ալեքսանդրի ամեն զավակի կողմից մեծ հաղթանակ էր ոչ թե արտատպել հոր նկարչությունը, այլ գտնել իրենը, դա ամենակարևորն է, արժանի ահռելի հարգանքի։ Երեքն էլ լիովին տարբեր են, նրանցից յուրաքանչյուրը գտել է իր ձեռագիրը, իր դեմքը։ Սա նկարիչների շատ տաղանդավոր պլեյադ է, որի ամենափայլուն աստղը հայրն է, Ալեքսանդրը։ Այս ընտանիքի գեղարվեստական ավանդույթների զարգացման փուլերն անցնում են դասական արվեստից մինչև կոնցեպտուալ արվեստ։ Ալեքսանդր Բաշբայուկ-Մելիքյանը Թիֆլիսյան դպրոցի վառ ներկայացուցիչն է։ Ընտրվել են ֆոնդերում պահվող և երբևէ չցուցադրված բազմաթիվ գործեր, կան մի քանի գեղանկարչական և գրաֆիկական գործեր նաև մասնավոր հավաքածուներից։ Ալեքսանդր Բաշբայուկ-Մելիքյանը Թիֆլիսյան կերպարվեստի գոհարն է։ Նա հիրավի իսկական նրբագույն գեղանկարիչ է, խորագույնը բոլոր նկարիչներից։ Այս վարպետի հանդեպ իմ սերը գալիս է դեռ ուսանողական տարիներից, ես հաճախ գնում էի պատկերասրահ և լինում միայն այն սրահում, որտեղ ցուցադրվում էին նրա կտավները։ Ուղղակի կանգնում և հիանում էի, մեծ ձգողականություն կար։ Զավակներից ավակի Լավինիա Բաշբայուկ-Մելիքյանի արվեստը ձևավորվել է հայրական արվեստանոցում, շարունակելով հոր ստեղծագործական ավանդույթը և ընտրելով դիմանկարի ժանրը, այն մեկնաբանել է յուրովի։ Ներմուծել է նոր գեղարվեստական լուծումներ և շեշտադրումներ։ Ոճավորումից զուրկ դիմանկարներում կերպարները լի են կյանքով և ավյունով։ Այս նկարիչը մեծ ներդրում ունի նաև հայկական նատյուրմորտի զարգացման մեջ։ Վաղ տարիների գործերում գերակշռում են կարպետների զարդանախշեր, ազգագրական տարեր, իսկ վերջին շրջանում ռուսական ռեալիզմի ազդեցությամբ նկարել է խստաշունչ նատյուրմորտներ։ Նրա կրտսեր քույրը Զուլեյկան կարողացել է ստեղծել պատկերագրական իր համակարգը, որը ոչ մի զուգահեռ չունի ոչ հոր, ոչ էլ այլ նկարչի արվեստում։ Զուլեյկա Բաշբայուկ-Մելիքյանը կետային մանրագույն վրձնահարվածներով է կառուցում իր կտավները։ Նրանք կոչում են «Վրձինը ձեռքին երաժիշտ»։ Նկարչուհու կտավներն ասես երաժշտական զուգորդումներ լինեն։ Նկարների խորքում իբրև ամեն ինչի սկզբնաղբյուր լույսն է, քողարկված բազմաթիվ շղարշների շերտերով։ Տիկին Զուլեյկան հիշում է, թե ինչպես էր աշխատում հայրը։ Ամբողջ ընտանիքն ապրում էր մի ընդհանուր սենյակում, որտեղ նկարիչը մի փոքրիկ անկյունում տեղավորել էր իր մոլբերտը։ Բոլոր աշխատանքները կախում էր սենյակի պատերին, իսկ երբ տեղը չէր հերիքում, պարզապես այրում էր։ Այդ շրջանից միայն 110 փոքր նկար է պահպանվել։ Նրանից ընդամենը 200 աշխատանք է պահպանվել, որովհետև մնացածը հենց ինքը ոչնչացրել է։ Նույնիսկ եթե մի վրձնահարված հաջողված չէր, շատ խիստ էր ինքն իր հանդեպ։ Ոչնչացնում էր ամբողջությամբ, թեպետ հաճախ նրան չէր հերիքում ոչ կտավ, ոչ շրջանակ, պատմում է նկարչի դուստրը, հիշելով հորն ու Թիֆլիսյան կյանքը։ Он всегда очень вежлив был ко всем и к нашим соседям. Он снимал перед ними шляпу. Նա շատ հարգալից էր բոլորի հետ, մեր հարևաններին բարևելիս անպայման հանում էր գլխարկը, խոնարհվում, մենք կարիքի մեջ էինք ապրում ու հարևանները մտածում էին, թե ոնց է, որ այսքան կարևոր շքեղ մեքենաներով մարդիկ են այցելում նրան։ Ոչ մի կերպ չէին կարողանում նույնացնել այդ հասարակ, հարգանքով բարևող մարդուն այդ կարևոր մարդկանց հետ։ Ու երբ մեզ մոտ եկավ Վազգեն Վեհապարը, հանդիսավոր իր հայրապետական գավազանով, եպիսկոպոսների ուղեկցությամբ դա ուղակի ցնցել էր մարդկանց։ Դրանից հետո հայրիկին անընդհատ նվերներ էին բերում։ Հասկացել էին, որ կա ինչ-որ մի այնպիսի բան այդ մարդու մեջ, որ նրան այդպիսի մարդիկ են այցելում։ 2016-ը հոբելյանական էր նկարչական ընտանիքից նաև կրտսերի հայ ժամանակակից գեղանկարչության ամենաինքնատիպ նկարիչներից մեկի Վազգեն Բաշբայուկ-Մելիքյանի համար։ Նա իրավամբ համարվում է հայ կերպարվեստում կոլաժի հիմնադիրը։ Աստիճանաբար հեռանալով մաքուր գեղանկարչությունից, Վազգեն Բաշբայուկ-Մելիքյանը արվեստում փնտրում էր միմիայն ճշմարտությունը, հորից ժառանգելով անմնացորդ նվիրումը։ Բաշբայուկ-Մելիքյանների առաջին, թերևս նաև վերջին համատեղ ցուցադրությունը բացվեց Վազգենի ծննդյան օրը սեպտեմբերի 16-ին, ցուցահանդեսը կտևի մինչև հոկտեմբերի 19-ը։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Արդեն 8-րդ անգամ անցկացվել է երկնքից 3 խնձոր ընկավ հեքիաթասացության և բարբարի ամենամյա փառատոնը։ 7-68 տարեկան 20 հեքիաթասաց մրցութային 2 օրերի ընթացքում պատմել է հեքիաթներ և ավանդապատումներ բացառապես բարբարով։ Նալբոնդոնից Հուրու Պաբլոն հեքիոթիղով։ Կոյ օջկոյ, հալբոմիչ, քեղացը գանակ մգոյ։ Կանագա անունն էի Հուրուպ։ Հուրու Պաբլոն, ամեն արավդոն, ժոմ վիցոն, գայտնանոյ։
Հեքիաթի հեղինակը Գայանեն Ալբանդյանը Զեյթունի բարբարով պատմում է, թե ինչպես է առավոտ կանուխ տատն իր հյուրերի համար Զեյթունի ավանդական ուտեստներ պատրաստում։ Գայանեն ասում է, որ հեքիաթասության փառատոնը մոռացությունից փրկում է բարբարները, նաև օգնում, որ Հայաստանում ներկայացվի սիրիահայերի մշակույթը։ Համացայնը, որ փարփարները իհարկե օգտագործելու տեղ չունի, միջավայր չունի, այսօր կիլիկյան քոյություն չունի, ցավոք սրդի Զեյթունի փարփարն էլ վերացման ճանապարհին է։ Ես բարեփախտություն եմ ունեցել, որ իմ ընտանիքում լսել եմ այս փարփարը, իմ տատիկը, իմ հայրը այս փարփարով են խոսացել։ Հետաքրքիր պատմություն կա Ղազոեն ազգի մասին։ Ղազոեն երկու ախպեր, Ոդով Կեշտան Լեննագան առևտրի, մեծ ախպերը Ղազկարնի, իսկ փոքր ախպերը Կորիկը։ Իննամյա Սաթենիկն էլ Կարնո բարբարով ներկայացնում է գյումրեցի երկու եղբայրների մասին ավանդապատումը։ Փառատոնին առանց տարիքային սահմանափակման մասնակցում են բոլորը, ովքեր սիրում են հեքիաթ պատմել և տիրապետում են որևէ բարբարի։ Այս տարի կլինեն և հեքիաթներ, և կլինեն իրապատում զրույցներ և պատմություններ, որոնք կապված են իրենց համայնքի հետ։ Դա կլինի համայնքի ստեղծման հետ կապված կամ ինչ-որ ավանդույթ սովորություն, որը հենց իրենց համայնքն է ներկայացնելու։ Փառատոնին մասնակցելու հնարավորություն ունեն նաև մեր երկրում բնակվող ազգային փոքրամասնությունները՝ քրդերը, ասորիները, վրացիները, եզդիները։ Մասնակիցների մեջ մեծ թիվ էին կազմում հատկապես Գեղարքունիքի, Տավուշի, Շիրակի, Կոտայքի բնակիչները։ Գնահատելիս յուրին հաշվի առնում հեքիաթի բովանդակությունն ու ներկայացնելու ձևը։ Հիշում են պապի ծրիցն ու մի կուշտ ծավ, ու մի պատնում դուք էր լսել։ Յուրիի անձնակազմը մեր կայուն է, արդեն 8 տարի մենք համագործակցում ենք նույն մասնագետների հետ, Հնագիտության և ազգագրության ինստիտուտի ներկայացուցիչները, որոնք բանահյուսական նյութի արժեքն են գնահատում, լեզվաբանության ինստիտուտի մասնագետները, որոնք բարբարի տիրապետման և դրա փոխանցման անաղարտության աստիճանն են որոշում, որքանով է հեքիաթասացը կրողը այդ բարբարի և ինչպիսի փոփոխությունների է ենթարկում ժամանակի ընթացքում բարբարը։ Ունենք նաև թատրոնի ներկայացուցիչ։ Մրցույթ փառատոնի ստեղծման հիմնական նպատակը հեքիաթասությունը կենթանացնելն էր, իբրև բանահյուսական նյութի մատուցման կարևորագույն միջոց։ Եթե նախորդ տարիներին մասնակիցները կաշկանդվում էին բարբարով ներկայանալ, այսօր արդեն մեծ ոգևորությամբ են ելույթ ունենում, ասում են փառատոնի կազմակերպիչները։ Մրցանակները թագավորի մեծ, միջնեկ ու փոքր տղայի կամ աղջիկա ոսկով, արծաթով և մարգարտահատիկներով լի կսակներ էին։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։ Ես եմ միջազգային երիտասարդական կինոփառատոնն արդեն 9 տարվա պատմություն ունի։ Այս տարի այն հայ զինվոր խորագրի ներքո է անցկացվել, նպատակ ունենալով բացահայտել կինոարվեստի երիտասարդ նոր առաջամարտիկների։ Մրցանակների 80 խաղարկային, վավերագրական և անիմացիոն ֆիլմ է ներկայացվել։ Կարմիր գորգ, երիտասարդ կինոգործիչներ, ժրիի անդամներ, մասնակիցներ, սպասումներ, իսկ բարձր տրամադրությունն ապահովում է ինրոք խումբը։ Իներորդ ԵՍՄ-ի հանդիսավոր բացումը նախորդ տարվանման երիտասարդներն են կազմակերպել։ Պաստառների պատրաստումն ու ընտրությունը, հանդիսավոր արարողությունների համար բեմադրություններ կազմակերպելը դրված էր երիտասարդների ուսերին։ ԵՍՄ-ի ներորդ միջազգային երիտասարդական կինոփառատոնը մեկնարկեց մայրաքաղաքից դուրս Աղվերանում։ Ես բավերագրական ֆիլմ, իմաստի, խոսքի և գործողությունների բախում։ Սեպտեմբերի 15-ից 17-ը կինոդիտումներ, քննարկումներ, ստեղծագործական հանդիպումներ, վարպետության դասեր անցկացվեցին։ Փառատոնի կազմակերպիչներն իրենց առջև խնդիր են դրել ապագա կինոգործիչներին ուղղորդել դեպի ինքնուրույն կյանք, օժանդակել երիտասարդ ստեղծագործողներին գտնելու իրենց տեղն ու դեմքը ժամանակակից կինոյում, ամրապնդել կապը Հայաստանի ու Սփյուռքի կինոգործիչների միջև։ Փառատոնի նախագահ Ռուբեն Գևորքյանցի դիտարկմամբ ԵՍՄ-ը իսկապես ձևավորել է նոր կինոսերունդ։ Տարբեր մրցանակներ են ստացել բազմաթիվ մարդիկ։ Կարող եմ շատ վստահ ասել, որ առաջի երկրորդ, երրորդ փառատոնների ռեժիսորները ստացած մրցանակներ այժմ նկարում են շատ հայտնի ֆիլմեր, իրենք աշխատում են բոլոր հեռուստատեսություններում, այսինքն իրենք ուղեգիրը ստացել են։
Մեր երկրի անկախության 25-ամյակին ու հայ զինվորին է այս տարի նվիրված կինոփառատոնը։ Նախքան այս մասին հայտարարելը, կազմակերպիչներն արդեն իսկ ստացել էին բազմաթիվ ֆիլմեր նվիրված ապրիլյան քառորյա պատերազմին ու հայ զինվորին։ Նշանակում է հայ երիտասարդի ձեռքը մեր երկրի զարկերակի վրա է, ասում է Ռուբեն Գևորքյանցը։ Նույնիսկ այն ֆիլմերը, որոնք նվիրված չեն զինվորին, բայց այսօրվա առօրյայի մասին են, այսինքն իրենք մտածում են, ինչպես է լինելու իրենց եւ մեր կյանքը։ Ներկայացված 190 ֆիլմից հանձնաժողով ընտրել է 77-ը, որից 34-ը հայկական արտադրության։ Ֆիլմեր կան Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, Վրաստանից, Ղազախստանից եւ այլը։ Թեմաները հայրենասիրական, հոգեբանական, սոցիալական, հեղինակները երիտասարդ, սկսնակ, անփորձ, սակայն խոստումնալից ռեժիսորներ։ Ֆիլմերում շոշափված թեմաներն իրենց խորությամբ զարմացրել են ժյուրին։ Այսօրվա երիտասարդ կինոգործիչներն ավելի համարձակ են ու անկաշկանդ, չեն վախենում ասելիքի սրությունից ու սեփական տեսակետ արտահայտելուց։ Չափի զգացողություն կա, եւ չափի զգացողություն, եւ ճաշակ, եւ իհարկե ազատ են, անկաշկանդ են, ազատ են, թեմաներ են բարձրացնում, որոնք իհարկե հետարքիր են եւ երիտասարդներին, եւ ոչ միայն, բայց այդ ազատության եւ այդ ոգին իհարկե կա իրենց ֆիլմերում։ Տեղ, որտեղ ես կարող եմ ծանոթանալ էլի երիտասարդ ռեժիսորների հետ, թե Հայաստանից, թե Երևանից, թե մարզերից, թե ուրիշ երկրներից, որը շատ հետաքրքիր է ինձ թվում, որտեվ ռեժիսորը պետք է տեսնի բացի իր գործից կողքի գործերը, որ կարողանա նախ ժամանակի հետ շարժվել եւ հասկանալ իր թերությունները առավելությունը։ Այս տարվա մրցանակները կբաշխվեն գլխավոր մրցանակ, լավագույն ռեժիսորական օպերատորական աշխատանք, լավագույն խաղարկային վավերագրական անիմացիոն ֆիլմ, լավագույն ուսանողական ֆիլմ անվանակարգերում։ Անուշ Առաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել։ Մշակութային նոր պատմություններով և հերոսներով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։